Ինչն էր ձեզ ամենօր տանում խաղատուն։ Խաղատներում դու դադարում ես մտածել։ Ամբողջ քաղաքներ խոսում որ Արիսյանը Լևոնը խաղում է։ Այո, ես ինձ համարում եմ որ ես բուժվել եմ։ Հիշեք որ կազինոյով խաղատներով երբեք չեք կարող հարուստանալ ու երբեք չեք կարող իրանց տարեք։ Երկրորդ կինը ձեզանից բավականին երիտասարդ էր, բայց կարծես թե ձեր հարաբերությունները ավարտվել են։ Դա իմ ապրած երջանիկ շրջանն էր։ Տղայիս մամայի հետ բաժանվում էինք, ես կնոջս ասեցի մի բան, այդ երեխայի պրոբլեմը չի, որ մենք իրար չենք հասկացել։ Սա չունենք մշակույթ, առավելևս չունենք մշակույթի նախարարություն ու չունենք մշակույթի նախարար։ Իսկ ես երկիրը ես այնքան շատ եմ սիրում, երբեք այդ իմի մետրը ոչ մեկի չեմ տա։ Որը շարունակ կարծես թե տանիք էլ չունեիք։ Երբ որ ազգին տալիս են չափալախ ու ազգը կծկվում է, ու այդ վախը տարածվում է ամեն ինչի վրա, թե գործնականում, թե մարդկային փոխհարաբերություն, դա դառնում է տեսակ զզվելու։ Հաղթողի տիտղոսը ձեռներից պտտվում ենք ու մեզ թվում էր, թե մենք անպարտելի ենք։ Լավրումի գործընկերն է Պրոմետ Էսթետիկ Բժշկության կենտրոնը, որն առաջարկում է ոչ միայն էսթետիկ միջամտությունների լայն տեսականի, այլև խնամքի միջոցներ։ Ժամանակակից մեծագույն խնդիրներից մեկը մազաթափությունն է, որը հանդիպում է ոչ միայն տղամարդկանց, այլև կանանց շրջանում և իրենից կարող է ներկայացնել բավականին լուրջ խնդիր։ Խնդիրը ճիշտ ախտորոշելու և լիարժեք լուծելու համար Պրոմետն առաջարկում է տրիխոսկոպիա համակարգչային օպտիկական հետազոտությունը, որը այս պահին ակցիայի շրջանակում իրականացնում են բացարձակ անվճար։ Այնպես որ եթե ունեք մազաթափության խնդիր, միշտ ապեք մտածել, որ այն սեզոնային բնույթ է կրում։ Դիմեք Պրոմետ նշված հեռախոսահամարով, անցեք անվճար հետազոտությունը, ստացեք ախտորոշումը և արդեն հասկացեք իրականում ունեք խնդիր թե ոչ։ ATV-ի եթերում կամ YouTube-ի մալիքում դուք դիտում եք Liferoom-ի նոր թողարկումը։ Liferoom-ում այսօր դերասան Լևոն Հարությունյանն է։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Որի նույն հարցը հիմա ձեզ տամ, ձեր դուրը կգա, իհարկե լավ է։ Դուք ո՞նց եք։ Ես էլ եմ լավ։ Թեպետ հաղորդումը երեկոյան ժամի է լինելու, բայց օրը նոր է սկսվել ու ինչ որ առումով մի քիչ արդեն հոգնած եք, ինչով է դա պայմանավորված։ Առաջի պատճառը դա շոկն է, երկրորդ պատճառը, որ այս շոկին չի կարելի շատ խմել, դա ես դա երեկ եմ խմել, դե խմելուց հետո ինչ-որ բան ծանրանում ա քո գլխին, երևի խմածության ընթացքում քո կատարած մեղքերն են, տեսայակի հումորի կարգով։ Չէ, զուտ շոքը, որպեսի տպավորությունը իմ տեմպո ռիթմը ընկել է, ես չեմ կարող, ես սկսել եմ ալարկոտ դառնալ, միգուցե դա նաև տարիքից է, բայց չեմ կարծում։ Հաճախ եք ալկոհոլ օգտագործում։ Երբեք տղամարդուն չասեք, որ դուք շատ եք խմում։ Ես չասացի, հարցրեցի։ Առավելևս չհարցնեք։ Կարաս հարցադրում ես հետ էր, ասեք սիրիս կարող է ու ուզում ես այսօր մի բաժակ բան խմել։ Այդ հարցադրումը լավն է։ Չէ, օգտագործում եմ, բայց ոչ շուշուտ, բայց խմելուց մինչև վերջ գնում եմ, տեսակ սա տենց։ Հաճախ մարդիկ խմիչքի միջոցով փորձում են ուղղակի ցրվել, թեթևանալ, դա ինչ-որ առումով օգնության դիմելու դաշտ է դառնում ձեզ համար, թե մեկ-մեկ ներսիդ համար պակասում է տոնը, պրազնիկը, մի տեսակ դատարկություն ա գալիս, ես մի չորս բաժակից հետո այդ տոնը գտնում եմ, երբ որ այդ տոնը չկա ներսումս, մեկ-մեկ գնում եմ դեպի խմելը, բայց նենց չի, որ ես ունեմ պրոբլեմներ ու բան, ես ուզում եմ մխրճվեմ այդ օղու մեջ, այդ ալկոհոլի մեջ, չէ, ուղղակի այդ տոնը, որ պակասում ա, արհեստական տոն եմ սարքում, էլի, բայց վերջում ես լավ ալդում։ Դուք առաջին հայացքից մարդ տոն եք, միշտ այդպես էլ ասոցացվել եք, հա, մարդկանց հետ, հումորով, ուրախ, ինչն է ձեզ բերել նրան, որ ձեր կյանքում երբեմն տոնը պակասում է։ Բերել եմ ֆակտը, որ ես էլ եմ մարդ, ես էլ եմ մեկ-մեկ ուզում մենակ մնամ, մեկ-մեկ էլ ինձ ա պետք այդ լավ առումով ծաղրացում, որ կարողանա ստիպի ինձ ժպտալ։ Իսկ այդ ծաղրացում իմ ներսում ա, մեկ-մեկ քնում ա, ես ալկոհոլով իրան ձեն եմ տալիս,
հելնում ահամիրա, տրամադրությունն է բարձր համիմը։ Ասում են մարդիկ, որոնք միշտ ուրախացնում են շրջապատին, հաճախ ամենաշատն են ունենում այդ ուրախության կարիքը։ Մի քիչ կհամաձայնեմ, մի քիչ չէ։ Ամեն մարդու բարձր տրամադրությունը իր ձեռքում է։ Իր ձեռքում է, պիտի կարողանաս տեսնել, պիտի կարողանաս ներսից այդ խոսել, ու առավել ևս, երբ որ քո կողքին կան լիքը բաներ, որոնց նկատմամբ դու անտարբեր ես ու տալիս ես չտեսնելու, երևի այդտեղից է սկսվում այդ ամեն ինչը։ Մեկ-մեկ գնում եմ դեպի մենակություն ու մեկ-մեկ այդ մենակությունը ինձ դուր է գալիս, մի քիչ երկար եմ մնում, երևի դրանից էլ է, որ սես բան է գալիս։ Մենակությունը մի կողմից և ինքնաճանաչողական փուլ է տանում և մտքերը վերադասավորելու հնարավորություն է տալիս, մյուս կողմից ավելի մխրճում է դեպրեսիայի մեջ, ավելի մխրճում է վատ մտքերի մեջ, որովհետև ամեն դեպքում յուրաքանչյուր մարդ կարիք ունի նաև այլ մարդկանց։ Ես ին բացատրությունը տամ հետևյալ կերպ։ Մեկ-մեկ մենակություն եմ գնում զուտ նրա համար, որ կարողանամ ճիշտ անալիզ անել։ Ես նկատի ունեմ, ես երբեմն ունենում եմ պահեր, որ ցտում է սա մի թանկ բան, մի թանկ ով կորցնելու եմ, ով մարդու մասինը, ու երբեմն ես առանձնանում եմ նրա համար, որ թեկուզ այդ դիմացից մարդը սխալ է, ինձ վիրավորել է, բայց այդ մարդը իմ համար թանկ է, ես մենակ եմ մնում նրա համար, որ անալիզ անեմ, հարցադրումներ տամ, դրանց պատասխանները գտնեմ, միայն նրա համար, որ ես այդ մարդուն չկորցնեմ։ Իմ հիմնական մենակության պատճառը երևի հիմնականում անալիզ անելնա չկորցնելու համար։ Շատ մարդկանց է կորցրել, որի արդյունքում ձևավորվել է այդ չկորցնելու վախը։ Շատ չէ, բայց կորցրել եմ մարդ, որը ինձ համար միջի հիմա թանկ է ու իմ սխալ անալիզի դեպք պատճառով ես իրան չեմ կարողանում գրկեմ, որին կարոտում ես, որին ուզում ես տեսնես, բայց քան սխալ բան ես արել, որ կամ ամաչում ես, կամ մտածում ես կարող է իրան վիրավորեմ, ավելի լավ ես այդ բանը չանեմ։ Կուզեք խոսենք այն մասին, թե ում մասն եք խոսում հիմա։ Այդ մարդն էլ չգիտի դրա մասին, կամ իր և գիտի իմ նման լռում է, չգիտի։ Պան Հարությունյան, ձեզ շատ հաճախ Երևանում կարելի է տեսնել ձեր որդու հետ, ես ժամանակ առ ժամանակ տեսնում եմ ձեզ զբոսնելիս, ի՞նչ հարաբերություններ ունեք ձեր տղայի հետ ու որքանով եք փորձում անկախ սերնդների տարբերությունից ընկերություն անել իրար հետ։ Տղայիս հետ շատ լավ հարաբերությունների մեջ եմ, վերջին շրջանում սկսել եմ ընկերություն անել նաև իր ընկերների հետ, ու ասեմ, որ երեք ես իրանց հետ էի խմում։ Շատ լավ հարաբերությունը Փարք Աստծո, ու ես երջանիկ եմ, որ այդ հայր և որդի հարաբերությունը այդ մակարդակի վրա է, մենք իրարից շատ պարզ ենք, շատ անկեղծ ենք, նույնիսկ թե ինքը, թե և ես, երբ որ սիրարվում ենք, առաջին իրար ենք ասում, իսկ մենք երկու տղամարդ ենք, երկուսը իրավունք ունենք սիրարվել։ Խոսքով ես երջանիկ եմ, որ տղեսը լայնման սիրում է, ինքն էլ է սիրում սիրել։ Շատ հաճախ ծնողները շատ ցանկանում են ընկերություն անել իրենց որդիների հետ, բայց պրակտիկայում դա չի ստացվում, դուք հեշտ կառուցեցիք ձեր որդու հետ այդ հարաբերությունները, հաշվի առնելով նաև, որ դուք ամուսնալուծված եք, իսկ այդ պարագայում երբեմն երեխաների և հայրերի միջև ինչ-որ սեպ է խրվում, շփումը այնքան ինտենսիվ չի լինում, որքան կարող էր լինել։ Կարծում եմ, ի սկզբանե ես ճիշտ քայլ արել եմ, երբ որ մենք տղայիս մամայի հետ բաժանվում էինք, ես կնոջս ասեցի մի բան, այդ երեխայի պրոբլեմը չի, որ մենք իրար չենք հասկացել, բայց մի բան հաստատ իմացի, եւ ես կոմից եւ այն կոմից երեխան սիրո պակաս պիտի չունենա, ու Փարք Աստծո, մենք երկուսով կարողացանք այդ պահել, ու տղաս մի օր ասես, պապի, լուրջ չեմ զգացել, որ դու մաման բաժանված եք, որտեղ նախ ես տղայիս մոր հետ եմ կարողանում ընկերություն անել, համարյա ամեն օր զանգվում ենք, համարյա, այնպես որ ես կարծում եմ խնդիր, բայց ինչ մնում է տղայիս ընկերության հաշվում, իհարկե երիտասարդները սխալվում են, ինքն էլ ունեցավ իր անցումային շրջանի սխալը, որ այդ պահին պիտի կողքին լինես ու կարողանաս թիկունք լինել դրան,
այլ ոչ թե կշտամբել, ասել այ դու շանվադա դա դա ու կարծում եմ ինքը այդ ամեն ինչը ճիշտ հասկացավ, ճիշտ ընկալեց, ես իրա մի բան ասի, ովքեր որ ուզում են քո կյանքում լինեն, հիշի, որ աշխարհի ամենալավ ընկերները դա քո ծնողներն են։ Ու կարծում եմ ինքը շատ ճիշտ ընկալեց։ Իհարկե երբեմն սերունդայի տարբերությունը որ կա, մեկ-մեկ ես անիմաստ բիձուկի մտածելակերպով պորտքումներ եմ ունենում, ինքը փառք Աստծո սենց նայում է դեմքիս, ձեն չի անում, երբ հասկանում որ ծերուկը ու լռությունը ինձ ավելի շատ բան ասում, քան եթե ինչ-որ բան պատասխաներ։ Չէ, փառք Աստծո մենք ընկերներ ենք ու ես այդ ընկերության համար շատ երջանիկ եմ, շատ։ Ձեր մասին խոսելիս նշում եք ծերուկը, այդ մեծանալը սկսել եք զգալ ավելի սուր։ Չէ, ուղղակի մի թեթև քայլված սկսա փոխվել, դե ինչքան էլ ասես, ինչքան էլ ներսդ դեռ պատանի է, բայց մեկ-մեկ ֆուտլյարդ քեզ զգացնել տալիս է, որ դու, բայց դրանք ուր գնալ պետք չի, դե ես սկսել եմ վերջես ինքս իմ նկատմամբ, ինքս իմ հետ իրոնիայով խոսել մի քիչ, մեկ-մեկ հետևից ինձ խփում եմ, բամ ֆռում, նայում եմ մարդ չկա, ասում եմ հետո խաղում եմ էլ ինքս իմ հետ տենց։ Ձեր կյանքը հաճախ եք խաղի վերածում, այ երբ ցանկացած խնդրի պետք է այդպես խաղով վերաբերվել։ Մարդկային փոխհարաբերությունների մեջ չէ, բայց ընկերական շրջապատում եւ մարդկային փոխհարաբերությունների, երբ որ ուզում եմ տրամադրություն փոխվի, այո, մեկ-մեկ սիրում եմ ոտքի վրա հանդիսատես ունենալ, հա, մեկ-մեկ խաղում եմ, ով կասի չեմ խաղում, դա սուտ է, բայց ես խաղում եմ իմ հանդիսատեսի համար, չեմ խաղում մենակ, այդ խաղեր կա, չէ՞, որ խաղում ես մենակ քո համար ու քեզ թվում է դրա մասին ոչ ոք չգիտի, մենակ դու գիտես, այդ ժամանակ ուզում եմ ասեմ, երբեք դիմացինի թիմարի տեղ մի դիր, ինքը քեզանից շուտ է տեսնում, որ դու խաղում ես, կան էլի տենց մի քիչ նարցիզներ կան էլի, մարդկային որակների մասին եմ խոսում, չէ, չեմ սիրում այդ։ Ձեր շրջապատում ավելի շատ են, որովհետև ասում են դերասանների մեջ։ Փառք Աստծո, շրջապատում նարցիզներ չունեմ, եթե ունենեմ, մենակ բարեբարի լույսա, բայց ես իրանց էլ չեմ հանում իմ կյանքից, կյանք ծաղիկ են, որ պիտի լինեն կողքիդ, որ կարողանաս մյուսներին ավելի լավ տեսնես, նարցիզները դրանք հայլիներ են, որոնց մեջ ահագին բան ավելի լավ այրվում, քան մնացած հայելիներում։ Պարոն Հարությունյան, ու ասեմ, որ նարցիզների շատ բան կա սովորելու, եթե չափի մեջ ես վերցնում իրանցից։ Ամենակարևոր բանը, որ սովորել եք, որն է եղել։ Իսկ կյանքում ես դեռ չեմ սովորել, բայց ես ուզում եմ երբեք չկորցնեմ չափի զգացողությունը, չափերը չանցնեմ, երբեմն դա անցնում եմ, բայց փառք Աստծո կամաց-կամաց ոնց որ այս տարիքում սկսում եմ սովորել։ Լավ ինքնադիրապետում ունեք, թե ոչ այնքան։ Ոչ, մի քիչ թուլություն կա, մի քիչ լավ է թուլություն կա, ինչ-ինչ բաների նկատմամբ։ Սովորաբար ասում են, որ այդ շատ ուժեղ ինքնադիրապետում չունենալը բավականին խանգարում է կյանքի մի շարք դրվագներում, ձեր մոտ ինչպես է։ Առաջինը խանգարում է շատ բան կորցնելուց, ոչ ճիշտ քայլեր անել։ Պարոն Հարությունյան, խոսելով տարիքի մասին, նշեցիք, այ ոտքը զգացնել է տալիս, որ տարիքս արդեն մեծանում է քայլվածքս, ժամանակին, երբ դուք փորձում էիք ընդունվել թատերական ինստիտուտ, 4 տարի դուրս մնացիք և այն ժամանակ ոտքի հետ կապված խնդիր ունեիք, ժամանակի հետ դուք այդ խնդիրը լուծեցիք, հիմա նորից վերադարձել է խնդիրը, թե այդ խնդրի մասն է խոսքը։ Նույն քայլվածքն է, դա ես չկարողացա այդպես 20-21 տարի արշի քայլվածքով եմ քայլել, հետո երկարացել եմ, ամեն դեպքում դեռ 1.5 սանտիմետր կա, հարցը դա չի, ես միշտ քայլել եմ այդ արջակայլությունը, ուղղակի այդ ոտքին այսօր ավելացել է ևս 40 կիլո քաշ, որի մասին պիտի մտածել, ձեր կարծիքով ես բարձին չեմ սենց դրել, որ հանդիսատեսի համար հակաեսթետիկ բան չլինի էլի, սենց ասեմ էլ,
Խոսքով դա քաշից է երևի, ուրիշ ոչ մի բանից։ Տարիներ առաջ դուք առաջարկ ունեիք վարելու երեկոյան շոու, որը այդպես էլ չկայացավ։ Ձեր առաջ պայման էր դրվել, կարծեմ 25 կիլոգրամնի հարելու։ Դուք այդ խնդիրը կարծես թե չլուծեցիք, որովհետև այդ շոուն այդպես էլ չկայացավ։ Երբեմն սիրում ֆուտլյարի մեջ դատարկություն էլ կա, ես հիմա ոչ մեկի չեմ կրում, ոչ մեկի չեմ ուզում կպնել, իսեր ասո, դա զուտ օրինակ է, երկրում իհարկե սիրուն կազմված գեղեցի կազմածքը դա պետք է, բայց հիմա ես ոչ թե ասում եմ դա վիրավորված, ուղղակի մեկ-մեկ դրա ճանապարհն էլ կար, էլի մի քիչ ասենք լայն պիջակ կար, էլ ինչ-որ բան կփակե։ Լավ, ինչ որ է, ճիշտ են արել իրանք, դա իրենց հեռուստաընկերությունն է, դա իրենց աչքերն է, որոնք ուզում են ինչ տեսնեն, երևի թե իրանք ճիշտ էին այդ բանով, որ իրանց աչքերը սովոր չէր էս լայնքը տեսնել իրանց էկրանի վրա, ու դա երևի ճիշտ էր։ 5 կիլոնի հարեցի, և ինչպես միշտ չկարողացա խոստումը սպահել, ու մի քիչ արագ էին ուզում այդ 26 կիլոն, ես չէի կարող այդքան արագ տալ այդ 26 կիլոն։ Բայց ես հիշում եմ այդ նախնական էտապում ձեր ոգևորությունը և հաստատակամությունը, որ դուք կնիհարեք, ձեզ համար ինչ էր նշանակում այդ առաջարկը կորցնելը, որովհետև երեկոյան շոուները այն ժամանակ հեռուստատեսությունում այսքան շատ չէին, դուք էլ խոսում էիք, որ հաճույքով այդ ձևաչափում կներկայանաք։ Դա ինձ համար կորցնել չէր, ունեմ փոքր ափսոսանք, որովհետև ես այդ շոուները իմ պատկերացմամբ ուրիշ ձև եմ տեսնում։ Ես այդ շոուները տեսնում եմ զուտ անկեղծ մարդկային խոսակցության մեջ, շփման մեջ, մարդկային փոխհարաբերությունների մեջ։ Մի քիչ չեմ տեսնում, բայց երեքո սիրելի բասրամես չեմ տեսնում ինձ, ինքի իմ համար սուտ է։ Դուք ձեզ որպես դերասան գնահատված, լիարժեք ռեալիզացված զգում եք Հայաստանում, ինչու՞։ Դեր շատ բան եմ ուզում անեմ, դեր ոչ ինչ չեմ անել։ Ինչն է խանգարում։ Որ երկրում չկա թատրոն, մշակույթի հերանից էլ են, մեր կառավարությունը թքած ունի մշակույթի վրա, թքած ունի կրթության վրա, ու չկա այդ օդը, որ շնչես, ու դրա պատճառով կրթության հերը անիծել են այսօր ժողովրդին ու հարավել ևս նոր սերունդին ղդիկ տալու, խնդալու բաներն են ավելի հետարքիր, քան, չգիտեմ, ներս աշխատասող կամ ուժեղ խոսք ունեցող ներկայացումները։ Պատճառներից մեկը դա է, բայց ամեն դեպքում դա ինձ համար պատճառ չի, ես եթե ուզում եմ անեմ այն, ու ինչ որ իմ ներսն է ցանկանում, ուղղակի դու պիտի անես, ու կարծում եմ ամեն ինչի պատճառը ես եմ։ Ու մի քիչ էր իմ երկրի մթնոլորտը, իմ երկրի տրամադրությունը շատ կարևոր է։ Երբ որ ազգին տալիս են չափալախ ու ազգը կծկվում է, Երևանն էլ է դադարել մի քիչ սիրելուց, ինքն էլ է արդեն հոգնել, ու այս վերջին շրջանում իմ հետ երբ որ մարդը վախենում է, դա նորմալ բան է, դա մարդկային զգացողություն է բան է, բայց իմ մոտ ես վերջին շրջանում ինձ բռնեցի մի բանով, որ ես ընդենց եմ հոգնել վախենալուց, ու այդ վախը տարածվում է ամեն ինչի վրա, թե գործնականում, թե մարդկային փոխհարաբերություն, ու դա դառնում է մի տեսակ զզվելի, բայց կարծում եմ առավելևս այս պարագայում պիտի ավելի շատ կարողանանք ոգևորվել ու անել լավ բաներ։ Ես հիմա ոչ մեկի չեմ դիմում, ես դիմում եմ այն մարդկանց, ովքեր իմ նման կարան խելարեն ու գժվեն, որովհետև այսօր ես իմ կառավարությանը բան չունեմ ասելու, որովհետև իրանք էլ ասելու բան չունեն, դրա համար դիալոգը չի ստացվում։ Մեզ մոտ կարծես ազգովի ինչ-որ ընկճախտ առաջացած լինի, որը մի կողմից նորմալ է հետ պատերազմական շրջանում, սթրեսային շրջանում, մյուս կողմից կարող է շատ ավելի վատ տեղ տանել, որովհետև այդ ընկճախտին հաջորդում է անտարբերությունը, գուցե հոգնել են, գուցե այլևս ուժ չունեն այդ վատին դիմանալու, որ ինչ-որ պահի ամեն մեկը պարփակվել է իր մեջ և պայքար որպես այդպիսին ավելի լավի համար ուղղակի չկա։ Ձեր պարագայում ինչպես է։
մենք ազգովի մի հատ մեծ հնարավորություն ենք մեր ձեռից բաց թողել 30 տարի հաղթողի տիտղոսը ձեռներից պտտվում ենք ու մեզ թվում էր թե մենք անպարտելի ենք հիմա եկա մի շրջան որ պիտի կարողանաս պարտություններ թասիբով տանես դեռ մենք չենք սովորել հարավելևս չեն սովորացնում Խոսքով հիմա մի շրջան ենք ապրում, որ պիտի կարողանանք հասկանալ, որ պարտությունն էլ է դա մարդու համար, բայց դա պիտի կարողանալ ճիշտ հանել վերև։ Հիմա չունենք այդ հնարավորությունը, այս պայմանությամբ, բայց ես համոզված եմ, որ մի օր անպայման կլինի, բայց օրը չեմ կարող ասել։ Իսկ ինչ մնում է այս վիճակին, իհարկե ամեն հայ ներսում նեղվում է, տրամադրությունը ընկնում է, ժամանակ առ ժամանակ, երբ որ հիշում ես, որ կորցրել ես հայրենիքի մի մաս, դա ցավ է։ Իհարկե դժվար է, բայց իմ համար նոր գալիք սերունդը, որ այսքան խաչը դրվեց այդ սերունդի վրա, 2002-2003 թվականի տղաների վրա, ես կարծում եմ մեր հաջորդ իսկական լիդերը լինելու է այդ սերնդի տղաներից մեկը, որովհետև ինքը գիտի ինչ բան է իր սերունդը կիսով չափ կրճատել, ու ինքը ամեն ինչ կանի, որ իր սերունդը հաղթանակած լինի, իր սերունդը դա նաև հայա, Հայաստանը ու հայրենիքը։ Դա իմ անձնական կարծիքն է, որ ես ոնց որ թեի վերուստ եմ զգացել ու դրան սկսում եմ հավատալ, քանի գնում է։ Այդպես պիտի ուժեղ լինենք ու կարողանանք այս ամեն ինչը թասիբով, մի քիչ ցավով, բայց վաղը մի սյոր ֆինալը տանենք դեպի հպարտություն, որ այսօր մեր ձեռից առել են։ Արցախի մասին խոսելիս, երևի թե մեր ամենացավոտ կետերից մեկը հենց մեր ներսում է, մեր տարանջատումները, արցախցի, հայաստանցի, գյումրեցի, ժամանակին դուք եւս, հա, մարզից, գյուղից եկաք Երևան եւ այստեղ փորձեցիք քայլ առ քայլ կայանալ։ Ձեզ համար որքանով էր դժվարը, որովհետև որքան էլ դա քաղքենի մոտեցում է, որքան էլ մենք մեր մասին շատ դրական հատկանիշներ, ասենք իհարկե դրական հատկանիշներ շատ ունենք, բայց այդ ամենաբացասականներից մեկը այդ քաղքենիությունը մեր մեջ շատ կա։ Ես այդ առումով շատ բախտավոր մարդ եմ, ինձ հանդիպել են մարդիկ, որոնք դարձան ժամանակի ընթացքում իմ ընկերները լավագույն ու միջև հիմա, այդ առումով ֆորշը ինձ ցույց տվեց, Երևանը կարողացավ Երևանը ճիշտ մատուցել, իսկ Գրիշա Աղախանյանը երևանցում, ու ես շատ շուտ հասկացա, ոնց քեզ պիտի պահես Երևանում, որ Երևանը քեզ շուտ սիրի ու քեզ տեղ տա, ու տղերք իմ ընկերները ինձ օգնեցին, ոնց որ թե Երևանը ինձ սիրեց, ինձ տեղ ա տվել, շնորհակալ եմ Երևանին։ Այդ առումով ես ոնց որ թե բախտավոր մարդ եմ։ Մինչև Երևան գալը տարբեր աշխատանքներ էի կանում։ Հաց եմ թխել փռերում, տարբեր փռերում, փռերում շատ հայտնի աստղող է։ Շատ-շատ գործ, շինարարություն, ինչ ասես արել եմ։ Այդ ընթացքում 2 ուսումնարան եմ ավարտել լուսանկարչական, Վարդաշենում եւ Աշտարակում կիսահաղորդիչների խոսքով ունեցել եմ մասնագիտություններ, բայց չկարողացա աշխատել։ Գյուղմթերքի վաճառքով եք զբաղվել։ Շատ, ամեն ինչ, ես Մոսկվայում սիգարետ էի ծախում, պիվա, գարեջուր, ու այդ ամեն ինչը մեծ պարսյաներով, կարելի ասել ֆուրերով, դա ճանապարհ էր, որ ես անցա ու ինձ շատ բան սովորեցրեց։ Ես մեկ-մեկ կարոտում եմ այդ շրջանին, հատկապես այն, որ ֆուրը գալիս է ու գիտես, այդ ֆուրը մի քանի ժամից քոնն ա լինել, գիտես ինչ հաճելի զգացողություն, հիմա մի տեսակ ֆուրի կարիք ունեմ ես, ժամանակին թվերի հետ էի խաղում։ Մի անգամից չէ, հա, որ թվերի հետ էիք խաղում եւ այլն, այսինքն դուք տարբեր աշխատանքներ անելով նաեւ ձեր կենցաղային հոգսերն էիք հոգում ու միշտ չէ, որ ամեն բան շատ հարթ էր այդտեղ։
Հիմա դուք հասկանում եք, որ գուցե այդ տարիները լավագույնս ձևավորել են ձեզ, որովհետև մարդուն իր անցած դժվարությունները բավականին ձևավորում են, բայց այն ժամանակ լինում էին պահեր, երբ մտածեիք, որ դուք կյանքից դա չեք ուզում, դուք կյանքից ուրիշ բան եք ուզում։ Իհարկե, ես այդտեղ շատ բախտավոր մարդ եմ, երբ որ ես Մոսկվայում էի, ժամանակ առ ժամանակ կարոտում էի, ինչ որ թողել էի այստեղ, ու ևս մի ընկեր հայտնվեց իմ կյանքում, Հրայրա Հակոբյան, որ ինձ տոմս առավ, ասեց, սա քո տեղը չի գնա Երևան։ Բա, տես ինչ լավ մարդիկ եմ ունեցել կողքին։ Այսինքն ձեր կյանքում մի էտապ էր, երբ ինքներդ Երևան գալ ուղղակի չէիք կարող։ Երևի հա։ Ոչ թե գումար չունեի, այլ այդ մարդը իմ փոխարեն իմ քայլը արեց։ Մոսկվայում ձեր կյանքը մի ուրիշ փուլ մտավ։ Դուք նաև ունեցել եք, հա, կյանքի որոշակի շրջան, երբ գնացել եք խաղալու ճանապարհով։ Պակասում եմ, ես խաղացել եմ, ես միջև իմ այլ խաղում եմ։ Բայց հրաժարվել էիք։ Դա հրաժարվել եմ։ Տեսեք, ոչ թե հիմա կազինոներում եմ խաղում, կարող է տարի մեկ-երկու անգամ գնամ, բայց առաջ գնում էի ավելի ամառի ամեն օր։ Նարկամանները, երբ որ ասում են ինքը բուժվել, ինքը չի բուժվել, ինքը ժամանակավոր դադարեցրել է։ Հիմա ես չեմ ասում, որ ես հիվանդ եմ, նաև ինչ-որ կտեղ կարող է հիվանդ եմ։ Այո, ես ինձ համարում եմ, որ ես բուժվել եմ, ես առաջ գնում էի ամեն օր, Մոսկվայում առավել ևս, հիմա չէ փառք ասում։ Բայց դու ոչ մի երաշխիք չունես, որ ասենք երկու ամիս հետո կուզենաս մի պահ հայտնվես այնտեղ։ Դա քո ենթագիտակցության երևակայության մեջ նստած է։ Ինչն էր ձեզ ամեն օր տանում խաղատուն, արդյոք ընկճախտը դարձավ պատճառ, որպեսզի ճանապարհը գտնեք այնտեղ։ Երբ որ մարդ մտածելու բան չունի կամ ունի, վախենում է այդ մտածմունքներից, խաղատներում դու դադարում ես մտածել, դու դառնում ես բոլորովին ուրիշ մարդ։ Երևի էդ վախենում էի, մտածեի, վախենում էի, կամ չէի ուզում, չգիտեմ։ Դա ձեր կյանքի այն էտապն էր, երբ արդեն ամուսնալուծվել էիք, չէ՞, կարծես թե։ Դա ստրեսային շրջան էր։ Կա նաև էդ, բայց չէի ասի, որ այդքան ստրեսային։ Հիվանդություն է, որը ժամանակին հիվանդացել ես, ու դու գիտեիր, թե ինչ դեղահաբով պիտի բուժվեր, չէր ուզում այդ հիվանդությունից հրաժարվել, շատ զզվելի զգացողություն։ Դու գիտես դրա բուժման ռեցեպտը, դեղորայքը, գիտես որնա։ Ամեն օր ասում էր դե լավ կբուժվեմ, ասեցա խմեմ, կուլ կտամ, ու չի ամեն օր դնում է իր մի կողմ։ Ամեն դեպքում բավականին մեծ կամքի ուժը պետք դրանից հրաժարվելու համար, իսկ դուք եթե անգամ այսօր, չգիտեմ, տարին 1-2 անգամ հնարավոր է գնաք խաղատուն, հաստատ ամենօրյա գրաֆիկով չեք գնում խաղատուն և չունեք խաղամոլի այդ համբավը, ինչպես կարողացաք դա։ Խաղում էի, լավ, հիմա չեմ ուզում ոչ մեկին անդրադառնամ, բայց ես երբեք ուրիշից պարտք չեմ արել, եթե ես խաղացել կրել եմ, խաղացել եմ իմ փողը։ Շատ կարևոր կետ է, այն կետը, որտեղ դուք անցաք այդ բարիերը ու հաղթանակը տարաք ու սկսեցիք ամեն օր չխաղալ, որովհետև այդա երևի թե մոտիվացիոն ճանապարհ է նաև մյուսների համար։ Երևի։ Դե իհարկե դա ուներ իր դրսապատճառը, չհարցնեք, որնա չեմ ասի, բայց կար պատճառ երևի, շատ հզոր պատճառ էր դա։ Կուզենայիս խոսակցությունը, եթե կփրկեմ մարդկանց կյանքեր, որոնք հիմա խաղատներում վխտում են, ես կուզենամ իրանց համար ինչ-որ բաներ ասեմ։ Դուք հիշեք, որ կազինոյով, խաղատներով երբեք չեք կարող հարստանալ ու երբեք չեք կարող իրանց տարեք։ Դուք հաղթած եք այն ժամանակ, որ օրը սկսեք չխաղալ, հիշեք։
ամեն չխաղացած օր դա քո հաղթանակն է։ Սա այն, ինչ որ ես կասեմ այսօրվա խաղացողներին։ Ձեր որդու հետ հարաբերությունների մասին խոսելիս դուք նշեցիք, որ նույնիսկ երբ սիրահարվում եք, առաջինը իրեն եք ասում, նույնն էլ ինքը, հաճախ եք սիրահարվում։ Լինում է դեպքեր, այս պահին չէ, սիրահարված չեմ, այս պահին տղայիս ասելու բան չունեմ դեռ այդ կտրվածքով, ինքը ես որ գնաց հանգստանալու մի 5 օրից կվերադառնա երևի ինչ-որ բան կունենա ասելու, ես այս պահի դուրսիամ չէ։ Փորձում եք այդ շատ երիտասարդական կյանքով ապրեք, որպեսի չզգաք և տարիքը մեծանալու առումով և ձեր որ… Երբ որ կողքից կար մարդ, դա ստացվում էր, հիմա կա, ոնց որ թե չի ստացվում։ Հիմա… չի ստացվում հիմա։ Ձեր երկրորդ կինը ձեզանից բավականին երիտասարդ էր, բայց կարծես թե ձեր հարաբերությունները այս էտապում ավարտվել են։ Դա փոքր էր ինձանից, փառք ասում էր մոտ ամեն ինչ նորմալ է։ Բայց նշեցիք, երբ որ կողքից կար մարդ… Դա, երբ որ կար մարդ ու լավ մարդ, ինչու չէ, պիտի քեզ կարողանաս։ Մի խոսքով ես ուրախ եմ, որ այդ մարդը իմ կյանքում եղել է ու կա։ Շատ ուրախ եմ։ Ես ինչպես հասկանում եմ, այս թեմայի մասին չեք ուզում խոսել, եթե չեք ուզում խոսել… Չէ, առանձնապես չեմ ուզում խոսել, գիտես, որովհետև… Եթե այս թեմայի մասին խոսում ես, պիտի անկեղծ լինես, իսկ սա իմ աշխարհն է, ես չեմ ուզենա սրա մասին շատ մարդ իմանա։ Կարծես թե այդ այն կետն է, որտեղ ամենաշատ սերը կա հիմա։ Դա, ու ես նորից եմ կրկնում, ես երջանիկ եմ, որ այդ մարդը իմ կյանքում հայտնվել է ու մինչև հիմա կա։ Դա իմ ապրած երջանիկ շրջանն էր։ Ես ուզում եմ վերադառնանք ձեր թատերական ընդունվելուն, մենք անընդհատ ուզում եմ խոսենք այդ մասին, անընդհատ տարբեր թեմաների մասին ենք խոսում, բայց 4 տարի փորձեցիք ընդունվել թատերական ինստիտուտ և համառորեն գնացիք այս ճանապարհով։ Այսօր դուք բավականին երկար ճանապարհ եք անցել ու որքան էլ ձեզ լիարժեք ռեալիզացված չեք զգում, մի կողմից այն նախագծերն են, որոնք դուք գուցե չեք արել, բայց մտքում ունեք, որ կարող էիք անել, մյուս կողմից այն նախագծերն են, որոնք դուք արել եք և էլի բավականին ծաներ կշիռ ունեն։ Միաժամանակ դերասանի կյանքը հեշտ չէ, հատկապես Հայաստանում ու հատկապես մշակույթի այն վիճակով, որը մենք այսօր ունենք։ Հիմա երբ հետ եք նայում, արժեր այդքան պայքարել այս ճանապարհով գնալու համար։ Մարդ, եթե կատարում ընտրություն, այդ ընտրությունը շատ կարճ ժամանակ հետո դառնում է շատ թանկ։ Իսկ իմ ընտրությունից անցել է երկար ճանապարհ, նայեք այդ ճանապարհը ինչ թանկ է իմ համար, ես երբեք չեմ զղջա դրա համար, դա իմն է, ես դրա մեջ մեծացել եմ, դրա մեջ սիրել եմ, դրա մեջ հասկանացել եմ, որ կարան նաև քեզ սիրեն, ու այդ ճանապարհին ես միշտ ասում եմ դրա մասին, որ երջանիկ եմ, որ ես մինչև հիմա չեմ կորցրել զգացողությունը, սիրելու զգացողությունը, աշխարհի ամենապապա բանն ասենց ասեմ, հայրիկ, ամենահայրիկ բանն ասենց ասեմ, չէ, իհարկե չեմ զղջում երբեք, նույնիսկ եթե կողքից գնար թեթև նախարարի պաշտոն, ես միևնույնն է նորից կընտրեի այն ինչ որ ես այսօր ունեմ ու ունեցել եմ ու դեռ պետք է ունենա։ Իսկ այդ ճանապարհին ինչ շտկումներ կանեիք։ Ամեն օրս կգնահատեի ու ամեն վարկյանս։ Չեմ ասում, որ շատ սխալ եմ ապրել, բայց օրեր կար, որ կսկսի ավելի ճիշտ ապրել։ Որ նախագիծն է, որ լիարժեք արտացոլում է ձեզ, որովհետև դերասաններն էլ ամեն դեպքում ունենում են կետեր, երբ էմոցիաները… Այսպես ասեմ շատ կոնկրետ կտրուկ, որովհետև այն ինչ որ անում եմ իմ համար շատ թանկ է, լավ թե վատ, լավ էլի ես եմ անում, վատ էլի ես եմ անում, այսինքն երկու դեպքում էլ ամեն ինչը իմն է։ Ես երբեք ինչ-որ բան չեմ առանձնացրել, որտեվ իմ մոտ անդադ այնպիսի տպավորությունը, որ եթե սա առանձնացեմ, մնացածին կարող է վիրավորեմ, ոչ թե վախենում եմ, այլ չեմ ուզում, որտեվ իրանք իմ համար թանկ են, այդ ամեն ինչ իմ ներսից է դուրս եկել։ Լավ եմ խաղացել, ես եմ արել, վատ եմ խաղացել, ես եմ արել, այդ արդեն իմ ալուծելի խնդիրն է, երբ որ առանձին կլնեմ, ինչը վատ արեցի, որ սա լավ չեղավ, մի խոսքով շատ գանգուր է, բայց ամեն դեպքում այն ինչ-որ ունեմ, այսօր այդ իմն է, ու ոչ մեկից չեմ գողացել ու չեմ վերցրել, ամենակարևորը դա է։
Ժամանակին կար հստակ տարանջատում, հա, հեռուստատեսություն, թատրոն եւ թատրոնը մշակութային այն կետներ, որտեղ մարդիկ կարող էին կրթվել, զարգանալ։ Այսօր կոմերցիոնային պահանջները, որոնք կային հեռուստատեսությունում, շատ դեպքերում մտել են նաև թատրոն, եւ թատերական ամեն ներկայացում չէ, որը իրենից արժեք է ներկայացնում։ Հասկանում եք, երբ հաբախները ուսուցանակ, հասկանում եք, երբ որ երկիրը բերում են մի սահմաններ են դնում, արդեն ամեն ինչն էլ դառնում է կոմերցիա, թե ընտանիքն է, ընտանիքում է մտնում ինչ որ հովանավորներ, թե հեռուստաընկերությունում, որ դառնում ես այդ ամեն ինչի ստրուկը, որը քեզ համար զզվելի է, եւ նույնիսկ արդեն մտել է թատրոն։ Այսինքն դա աղքատ երկրի եւ եւ մարդկանց ուղեղները այսքան դարձնելու խնդիր է, որ այսօր մենք էսել ունենք։ Այսօր ելի եմ ասում, կրթության մակարդակը գիտես ինչքան է, իչե որ օրմացի քերս ասում էր, բալա, կողքիդ մարդը պետք է գիրթ լինի, կապչունի, կինը տա, հարևանը տա, ընկերը տա, չէ՞։ Այսօր երբ որ գովազդատուն շատ գիրթ է լինում, դա նաև գիրթ է լինում իր պահանջած գովազդը, ու այդտեղից այնպես դաշտը մաքրվում է։ Ամեն դեպքում վերջին տարիներին թատրոնը այսպես շատ արագ քայլերով մտավ այդ կոմերցիոն դաշտ, ու մենք չկարողացանք թատրոնը պահել մշակույթի ոլորտում։ Դուք թատրոնի ամենակարկարոն ներկայացուցիչներից մեկն եք։ Ձեր մասնաբաժինը զգում եք այդտեղ, որ չկարողացաք պահել, թե դուք այդտեղ անզոր էիք թատրոնը պահելու իր մշակութային արժեքը։ Գիտես ինչ, չկա մի հատ ղեկավար մեր երկրին, որ հասկանար, որ մշակույթը, թատրոնը եւ կինոն դա ամենաուժեղ զենքն է ազգին ճիշտ որակի մեջ պահել ու առավել եւս ազգին դրսում ներկայացնել։ Չկա ոչ մի ղեկավար, չէ, դա թքած ունեն մշակույթի եւ բանի վրա, գիտության ու առավել եւս կրթության։ Նրանք իրենց փորի տերն էին, հասկանու, այսօր դա շարունակվում է, դա զզվելի է։ Սա չունենք մշակույթ, առավել եւս չունենք մշակույթի նախարարություն ու չունենք մշակույթի նախարար։ Այս իրան չեմ տեսնում, չկա այդ մարդը, չկա, այսօր ոչ մի նախարար իրա տեղում չի, ոչ մի նախարար էր ինչ-որ ինչի նախարար, ինքը այդ նախարարությունից բան չի հասկանում, բալես, ռոստը դրել են մարդիկ, որ նասակի տեսեք դրել ենք, բայց ինքը չգիտի այդ մասնագիտություն, ինքը չգիտի բժշկությունից, չգիտեմ էկոնոմիկայի, չի, նայում ես ինչ-որ ուղակի մարդկային ֆուտլյարները, որ քայլում են, բայց իրանք այդ ասպարեզի համար ինչ որ բան ունեն, իրանք քնում հելնում են, ասում են, վաղ էս ասպարեզի համար սենց բան ունեն, որ պետությունից մի քիչ չկա, այտենց իրանք չեն մտածում, թույլ տեղից կապակ, ես նարվայնանում եմ, իմ համար զզվելին այն է, որ ես երկրում 98% ոչ մեկ իրանց տեղում չեն, 2%-ին սենց մի խոսքով, այսօր մայր թատրոնը պետք է մի հատ պլան կալիներ, որ դերասաների 90% ուզենային այնտեղ հայտնվել, չկարողանային ու իրանք հայերեն ասած դաբից լինեն, որ այնտեղ լինեին։ Այսօր մայր թատրոնում պետք է քան պետական հովանավորչություն ունենար, որ ինքը խնդիր չունենար գումարի, այլ ինքը մենակ ստեղծագործեր ու կարողանար ապրանք տար, կարողանար ամեն ներկայացումը իր հանդիսատեսին մտածելու առիթ տար ու եւ այլ եւ այլ։ Ու մնացած պետական կրող թատրոնները այսօր, լուրջ եմ ասում, 30 տարի է պետական հովանավորչությամբ ֆիլմ չի նկարվել իմ պատմության մասին, որ աշխարհին է, չին է, որտեմ նա կոպեկներ են գցում այդ կողմի վրա, դե ամեն մարդն էլ իր ալավն անում, իր ատկատն է վերցնում, արդիկ են, չէ, ուզում են ապրեն, ասենք գցում է 100 միլիոն, այդ 100 միլիոնից մի 30 միլիոն է, այն էլ սենց բաժանում այդ այն մարդկանց վրա, ովքեր ուզում են գործանեն, տալիս են, տենում են սենց 2 կոպեկա, բայց անով ինչ անում, ստեղից սկսում է հովանավոր մանկալը, մի քիչ փող կտաս հավտանը բանում են, մի քիչ, ու այդ չարչիությունը նաև երևում է ֆիլմերում, մի խոսքով ամեն տեղ այրում, երբ որ ինքը սենց, այսինքն այդ մշակույթ այնքան բարձր պետք է լինի, որ հովանավոր է ինքը գար, ուզենալ, որ ինքը տեղ հայտնվեր։ Ամեն դեպքում ժամանակին
Բեմադրվում էին ներկայացումներ, որոնք եւ իրենցից արժեք էին ներկայացնում եւ բավականին մեծ քանակությամբ հանդիսատես էին ներգրավում։ Չէ՞ որ ի վերջո տոմսերի վաճառքից էլ հա գոյանում էր ներկայացման բյուջեն, այսինքն այն որ պահանջարկը չկա չեն քանում, միշտ չէ որ արդարացված է, հա, երբեմն դա պարզապես ամենահեշտ լուծումն է։ Պահանջարկ չկա, սա չեն կանում, սա են կանում։ Հիմա բացատրեմ հետևյալ կերպալես, չեմ ուզում այդքան խորանանք։ Նայ, խոսեցի նախարարությունների մասին։ Երբ որ ես ինչ նախարարության նախարարը գնում է դուրս այդ ասպարեզի հայ ներկայացուցիչների հետ հանդիպելու, դրսում գտնվող հայ ներկայացուցիչները գալիս են կոնկրետ առաջարկով։ Այնպես անենք, որ մեր հայրենիքում մենք լավ մասնագետներ ենք, մենք պատրաստ ենք հայրենիքի այս մասնաճյուղին օգնել։ Այդ նախարարը չի կարողանում այդ մարդկանց հետ իրանց լեզվով խոսել, որտեղ ինքը բութա չի հասկանում։ Ինքը միայն կարողանում է շինարարի հոգեբանությամբ խոսա։ Մենք այս տարի 11 միլիոն տվել ենք, պատուհաններն ենք փոխել, 20 քանի միլիոն տվել ենք, ու իրան թվում է ինքը որպես նախարար դա մեծ է։ Հասկանում ես ինչ մակարդակի վրա։ Երբ որ մասնագետ այնտեղ նստած իրանից այդ ասպարեզից ուզում է լավ բան անի ու այդ ֆուտլյարը իրանը մենակ մենք տվեցինք փող դեթողանեն, չեն հասկանում որ շենքը դեռ թատրոն չի։ Եթե այսօր նախարարները այդ մակարդակի վրա են, դու էլ ոչ մի բան մի սպասի ոչ մեկից։ Այսօր չկա պետական ծրագիր, չունենք, բալես։ Մենք պետական ծրագիր չունենք, դա սարսափելի է, բայց յուրաքանչյուրս մեր տեղում, մեր արած աշխատանքի համար պատասխանատու չենք։ Հա, բալես, համաձայնում, մենք արդեն քանի տարի է այդ սլոգանով ենք ապրում։ Ամեն մարդ թող իր գործ անի, հա, անում ենք իմը թող, մենք մեր չափով, բայց այդ անտերեն կողմից էլ մի բան պետք է գա, որ հասկանանք, վայ քո, ես իմ արած ինչ լավ է, ու ես էլի շարունակեմ անել։ Հանկարծ հասկանում եմ, դա թքած sense նայում են, ասում են, դե լավ, դե թող։ Բայց մարդ ես կարաս վիրավորվես, չէ՞։ Դա զզվելի է, երբ որ դու ուզում ես պետություն սարքես, բայց այսօր պետության տերը ու 30 տարի շարունակ ինքը թքած ունի քո սարքածի վրա։ Մեա կուլպան պետական հովանավորչությամբ էր ստացվել։ Դարվել էր անհատի, անհատների, Արմեն Համբարձումյան, Հրանտ Թոխացյան, մարդիկ, որոնք ձեր ասածի պես ուզում էին ես երկրում ոչինչ որ բան անել, ամեն մարդ իր գործը արեց, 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 ու այսօր Արմենս Համբարձումյան արդեն Ամերիկայի Միացյալ Նահանգներում է։ Ես ինչքան բան արեց մարդը, որ ես երկիրը լավ լինի, ու այսօր այդ մարդը դա։ Դուք երբևէ միտք ունեցել եք, որ գուցե գնամ եւ հետո հետ եք կանգնել այդ մտքից, թե չեք ունեցել։ Ես ամենակամ դուրս գալուց այդ հարցը ինձ տալիս եմ, մնամ թե հետ վերադառնամ, ու ես երջանիկ եմ, որ միշտ հետ եմ վերադարձել։ Ոնց եք կարողացել այդքան վիրավորանքի մեջ միաժամանակ ոչ մի րոպե չկորցնել ձեր մասնագիտության հանդեպ սերը, որովհետեւ հիասթափությունները երբեմն հենց դրանով դրանից են գալիս։ Նայ, եթե ես այդ կորցնեի, ես պիտի դառնայի գախտական։ Իսկ ես երկիրը ես այնքան շատ եմ սիրում, երբեք այդ իմի մետրը ոչ մեկի չեմ տա։ Եթե ես թողեցի գնացի, տեղը չգիտեմ ով ա գալու։ Այս այդքան սիրում եմ իմ մասնագիտությունը, իսկ այդ անտեր մասնագիտությունը ծնվում է նաև սեր հայրենիքի ընկերոջ մարդու ընդհանրապես հայի նկատմամբ։ Ինչ վերաբերում է ձեր մի մետր տարածքը որևէ մեկին չտալուն, ինձ համար ցավով, հա, փաստում եմ, որ վերջերս բավականին բարդ իրավիճակում էիք հայտնվել, երբ բնակարանի փոփոխություն պետք է անեիք եւ ի՞նչ դուք որտեղ գիտեք այս կամ բան։ Մեր հարցազրույցներից մեկը հենց դրա համար տեղափոխվեց, որովհետեւ դուք բնակարանի փոփոխություն անեիք։ Ահա, դա ոչ շատ հա, եթե բնակարանն էի փոխում, ռուսները որ եկան բնակարանները թանկացրին, դուրս եկան տնից, տուն էինք մանգալիս, որը շատ դժվար էր, շատ թանկ էր, խոսքը Եվ որը շարունակ կարծես թե տանիք էլ չունեիք։ Դա էլ իրա լավ կողմը ունի։ Ուզում եմ շուտ տուն ունենաս։ Ես հիշում եմ, դուք տարիներ առաջ խոսում էիք հիպոթեկով տուն ձեռք բերելու մասին։ Ես երկու տուն եմ վերցրել, երկուսն էլ ծախել եմ։ Մեկը արդեն կորոնայի պատճառով ծախեցի, որտեղ հիպոթեկա է վերցրել, մոտ տարի ու կես ես չաշխատեցի, ու դա փակել էր, պես ստիպած վաճառեցի, որ ես գամ զրոյի վրա։ Էլ մեկնել հանգամանքների բերումով, ոչ թե խաղալու պատճառով, այլ
էլի բանկերի հետ կապված վիճակ էր։ Կարող էր ինձ առողջություն տա, ոչինչ, ես միջով կյանքիս վեց վարձով էլ կմնամ, բայց ուղղակի մի հատ մեծ սա ունեմ։ Հիմա միակ մեծ ցանկությունը, որ տղայիս տուն թողնեմ։ Շատ կարևոր բան է։ Հերը տղուն միշտ պիտի տուն թողա։ Ձեզ մեղավոր եք զգում, որ շատ ամբողջ ծրույցի ընթացքում ինձ մոտ տպավորությունը, որ ձեզ մոտ բավականին ծանր էտապ է, դուք բավականին շատ ծանր էտապներ եք անցել ձեր կյանքում, բայց անընդհատ փորձում եք այդ ամեն ինչի մեջ լավատեսական մի գիծ գտնել։ Տեսեք, նույնիսկ տանիքը կորցնելու հարցի վերաբերյալ դուք այդտեղ ճոր դրական մի բան եք փորձում գտնել։ Նայ, սիրելիս, ծանր էտապ մարդիկ անցնում են, բայց ես երջանիկ եմ, որ ես այդ ծանր էտապը կարողացել եմ անցնել։ Հենց ծանր էտապը անցնելու փուլում կարողանում եք գտնել այդ դրական գիծը, թե դա արդեն հետո է գալիս, երբ վերլուծում եք եւ հասկանում եք, որ բայց այստեղ էլ այս դրական գիծը կա։ Իհարկե կարողանում ես, առանց դրա չես կարող։ Հենց փուլի մեջ։ Եվ փուլի մեջ, եւ փուլից հետո։ Լավ է, երբ որ փուլի ընթացքում ես կարողանում եք գտնես ու ճիշտ լուծում տաս այդ ամեն ինչ։ Որտեղից է ձեր մեջ ձևավորվել այդ մեծ լավատեսությունը։ Ադ բոգը։ Ես չգիտեմ, այդ իմ աստծո տվածնա, որի համար ես իրան շնորհակալ եմ։ Չգիտեմ, բալես։ Երևի մարդ մնալու ցանկությունը, երևի ոչ մեկին չվիրավորելու, որը շատ սխալ է։ Ես անընդհատ նեղվել եմ ու վախեցել եմ, որ հանկարծ մարդու չվիրավորեմ։ Բայց դեռից ծնվել է մի հատ ուրիշ պրոբլեմ, որ հետո անընդհատ քեզ վիրավորել են։ Դրանից սկսվելա լիքը ուրիշ սխալներ։ Անկեղծ ասում ես, էսի սենսը պայն չմտածելով, որ արա կարևորը, որ դու իրան հանդեպ անկեղծ ես, չես մտածում իրան վիրավորել, բայց անկեղծ ես, եթե ինքը խելոք է, այդ գոնե պիտի գնահատի։ Բայց ես դրա մասին մոռանալով լիքը բան կուլեմ տեղ, որ հանկարծ իրան չվիրավորեմ, ու տեղից սկսվելա սուտն ու մի խոսքով։ Երբ որևէ հատկանիշ կարևորում եք, որպես կանոն մարդն ինքն իրեն անդադ հարց է տալիս, իսկ ես կարողանում եմ մարդ մնալ, ու երբ ինքն իր հետ մենակ է լինում, երբեմն անողոք է լինում սեփական անձի հանդեպ, այս առումով, երբ ինքն է ձեզ այդ հարցը տալիս եք, ինչ պատասխան եք ստանում, ու արդյոք լինում են պահեր, երբ շատ անողոք լինեք ձեր հանդեպ։ Անբավարարվածության խնդիր ունեմ, որ միշտ մտածում եմ, որ ես էլ ինչ-որ բան են չեմ արել, միշտ այդ ինձ ներսից բսկտում այդ հարցադրումներից հետո։ Ախր ես չգիտեմ, ես ճիշտ եմ ապրել, թե սխալ։ Ես չեմ կարող պատասխանել։ Ճիշտ ու սխալը միանշանակ պատասխան չունի, բայց յուրաքանչյուր մարդ ինքն իր համար, հա, բավարարված է այն ճանապարհով, որը անցել է, կամ բավարարված չէ։ Ես բավարարված եմ իմ անցած ճանապարհով, շատ։ Բայց այն մարդը, ով որ մտածում որ ինքը ճիշտ է ապրել, ի՞նչ նա դա ամենասխալ ապրած մարդն է։ Դե իհարկե այդ հարցադրումները միշտ քո մեջ լինում ա, միշտ քո այդ կռիվը կա։ Երբեմն դու ինքդ քո համար շատ թանկ մարդ ես դառնում, ինքդ քո համար թանկ մարդ ես դառնում, ու ամեն ինչ անում ես, որ ինքդ քեզ փրկես։ Մի քանի անգամ եղել ա, որ ես ինձ փրկել եմ։ Ինքն է ձեզ հաճախ թերագնահատում։ Շատ, դա իմ ամենամեծ մինուսն ա։ Երևի պատճառներից մեկը, որ ես լրիվ ուրիշ տեղ եմ գնացել։ Լրիվ ուրիշ տեղ պիտի լինեի, հիմա լրիվ ուրիշ տեղ եմ գնացել։ Չեմ կարող այդ քո տեղի անունն ասել։ Տեղ, որը դու ուզեցել ես լինես։ Դա մասնագիտական ինչ-որ կետ է դերասանության մեջ։ Դա։ Պարոն Հարությունյան, դուք այսօր կարողանում եք ձեր մասնագիտությամբ վաստակել բավարար, թե։ Հարսանիքներ ենք վարում։ Այս հարսանիքները վարելով եմ բնակարան առել։ Իմ միակ մեծ մինուսն է նա, որ ես սիրում եմ ծախսել։ Դա իմ ամենամեծ, բայց երջանիկ թերություններից մեկն է։ Օրով ապրող եք, թե վաղվա մասին անընդհատ մտածում եք։ Չէ, կինտո չեմ։ Կինտոներն են այնտեղ, չէ, որ դատում օր ուտում են։ Օրով չէ, ես երկե մեկ-մեկ սիրում եմ նաև ապագայի մասին երազելու մտածել։ Երազում եք։ Հիմա չէ,
չեմ սիրում էի արդեն, չեմ սիրում երազել։ Բայց ինքը լավ բան է։ Ինչ բան է երազանք, երազանքը դա ցանկություն է, մեծ ցանկություն է, որի համար ոչինչ բան չես անում, ոչինչ բան։ Անու դնում ես երազանք ու ամեն օր իր մասին մտածում ես։ Ինքնին այնտեղ մեխ-մեխ տանջում արա, ասում է հերիքա, մի բան արա, ես էլ շարժվում առաջ, հասկանում։ Հնարավոր չէ երազել ու հասնել դրան։ Եթե ունես այդ հնարավորությունը, ինչի՞ չէ։ Դուք ունեցել եք երազանք, որին հասել եք։ Չեմ ասի, որ նա։ Հետաքրքիր է, ամենակարևոր կետերի մասին ասում եք չեմ ասի, որովհետև նոր շրջանայի մոտ հայտնվել։ Ինչո՞ւ։ Առաջ շատ բաց էի։ Հետո մի օր հասկացա, որ մրսում եմ, որտեղ ծածկող չունեի։ Թող մնան դրանք իմնեն էլի։ Մարդիկ կամ պիտի ասեմ, վայ ես ինչ բան, կամ պիտի խղճան, ինչ չեմ ուզում։ Դա իմնա, ես դրանով կապրեմ։ Յուրաքանչյուր մարդ ունի իր դաշտը և բնականաբար ձեր ցանկությունն ու իրավունքն է դա պահել ձեր դաշտում։ Պարզապես, երբ տեսնում ենք մարդու, որը միշտ եղել է շատ բաց և տեսնում ենք այդ փոփոխությունը, հարց է առաջանում, թե ինչու այդ փոփոխությունը եղավ։ Արդյոք հանրային լինելը ինչ-որ պահի նաև սկսեց խանգարել։ Ճանաչված լինելը և հաճելի է, և չէ։ Երկի խանգարում է, ցանկացած տեղ է խանգարում, որտեղ դու ազատ չես, դա քո ազատության սահմանափակումն է, որտեղ դու կուզենայիր այդ պահին բղավել, ասում ես չէ, ամոթը ճանաչում են, բայց դա քո ներսում է ծնվել, չէ։ Իսկ մեր երկրում դա կարող է սխալ հասկանալ, երբ որ դու այդ պահին բղավել, ասես եղ քեսովա, ամոթ չի քեզ ամբողջ Երևանը կամ Հայաստանը, ոնց ես դու քեզ պահում, արա, բայց ուզեցել եմ, բղավել եմ, ոչ մեկի չեմ վիրավորել։ Ու տենց սենց կծկվում ես։ Տարների ընթացքում այդ ազատությունը ձեռք չեք բերում, ներքին ազատության միջոցով նաև։ Այդ ամեն ինչ քո ձեռքերում է, իհարկե։ Եթե չունես, դու ես մեղավոր, եթե ունես, հալալակես։ Դուք այն մարդկանցից չեք, հա, որը շատ հանրային կյանք է վարում և փորձում է տարանջատում դնել իր և հասարակության միջև, որովհետև մենք հայտների շրջանում ունենք նաև այդպիսի մարդիկ, բայց արդյոք այդ ձեր շատ պարզության մեջ երբեմն լինում են պահեր, երբ հասկանում եք, որ այ դուք հիմա այսպես ներկայացաք հասարակությանը, բայց դուք այս պահին կուզեիք այսպես չներկայանալ հասարակությանը։ Իհարկե, դա միշտ կա, բալես, դա միշտ կա։ Բայց խաղալ եմ, որ քեզ ճանաչում են ու դու պիտի ուրիշ ձև նայես, ուրիշ ձև ապրես, կամ քո բարևը պիտի ասես, բարև ձեզ, եղք։ Չեմ սիրում այդպես խաղալ։ Երիտասարդ ծննդի հետ բախում ունենում եք մասնագիտական առումով։ Չէ, երևի ես կարողանում եմ շուտ ընկերանալ իրանց հետ։ Ես այդ կողմից շատ կռիս ու շուստրի մարդ եմ։ Ես նկատել եմ, որ նկարահանման հրապարակներում շատ ընկերական եք բոլորի հետ, բայց երբեմն ավակ սերունդը երիտասարդ սերնդի պատրաստվածության հետ կապված խնդիր է ունենում, մասնագիտությանը վերաբերմունքն ու մոտեցումն են գուցե տարբեր և այս առումով են բախումներ լինում, թեկուզ ներքին կռիվ ունենում եք, թե ոչ։ Ներքին կռիվ իհարկե միշտ կա։ Բայց երբ որ ես ուզենամ իրան ինչ-որ բան սովորեցնեմ, որ ասեմ, բալես, սենշի, այդ դաշտի հերը նենցը անիծած, ես երեխին կարող եք հեզ թարսնայի, այդ անեմ ինչի համար, որ վաղը թատրոնում սոված մեռնեմ, դրա համար քո ասելիք ինչ-որ տեղ սահմանափակվում է։ Այսինքն, իմ մշակույթը, մշակույթի մարդկանց այնքան է մշակազուր կարել, որ նույնիսկ այդ մարդիկ ամաչում են, որ իրանք մշակույթում են ու ամաչում են ինչ-որ բան ասեն նոր սերունդին։ Այնպիսի տպավորություն է իմ մոտ, որ մենք այս նոր սերունդին ոչ մի բան չենք թողնում, որտեղ մենք էլ բան չունենք։ Աննենց խապին ձեռներից ես առան, ու իմա, որ ֆորում ես այս երեխիկին, ուզում ես հասկանաս ինչ ես թողել, նա ես ոչ մի բան։ Եթե ոչ մի բան չես թողում, ուրեմն չես էլ կարա ասես, արդեն հասկանում ես։ Միայն կես նոր սերունդին ոչ թատրոն են թողում, ոչ էլ կինո։
ոչ կարողանում են նորմալ կրթել համալսարաններում կամ ինստիտուտներում։ Խոսքով ինձ ասում է մի քանի տարի ևս ու այս մասնագիտությունը կարող է վերանա։ Այս ոլորտում ամենաշատը մենք ինչի բաց ունենք, սցենարիստների, պրոդյուսերների, դերասանների պակաս կարծես չունեն։ Ո՞վ ասաց։ Լավ դերասաններ իրականում ունենք այսօր, որոնք լավ ռեժիսորներ կա, լավ պրոդյուսերներ կա, շատ կան։ Այդ մարդիկ գործ չունեն, որով իրանք ցույց տան, որ տեսեք մենք կարանք ենք։ Ինչու թիմ չեն դառնում։ Ո՞նց բալես։ Այդ թիմը, որ դառնում է այդ թիմին առաջինը, ինչա պետք, որ այդ թիմը սիրուն ներկայացնի գումար, որը պիտի նկարվի ֆիլմ։ Ու այդ թիմը ընդհանրապես երկու օր հետո էլ չի լինում թիմ։ Всё, փակվավ ամեն ինչ։ Պան Հարությունյան, ես հասկանում եմ, որ դուք շատ դժվար ճանապարհ եք անցել, ես հասկանում եմ, որ դուք մի շարք հիասթափություններ եք ունեցել ձեր ճանապարհին, բայց դուք մարդ եք, որը վաղ տարիքից, ընդհուպ դպրոցական տարիքից աշխատել է եւ իր աշխատանքով ճանապարհ է անցել։ Այսինքն այդ բոլոր հիասթափություններին զուգահեռ դուք գիտեք նաեւ մյուս կողմը, որ կարելի է աշխատել, աշխատանքով ճանապարհ անցնել, դա հեշտ չի լինելու, որևէ մեկը ձեզ դա նվեր չի անելու, բայց հիմա մի հատ օրինակ բերեմ, բարի։ Հիմա կան մարդիկ, ինչ շատ հարազատ ու մոտիկ մարդիկ, որոնք ուզում են այդ ասպարեզում ինչ-որ բան անել։ Բացել են կինոդպրոց ու կարող եմ հանգիստ ասեմ, որ այդ մակարդակը ոչ մի տեղ չկա, ինչ-որ այդ երեխեքն են անում։ Մենակ ես մի բան եմ ուզում, որ վաղը միսօր այդ երեխեքը շուտ ի հայտ գան, որ այս հիվանդները հասկանան, որ այն ինչ-որ իրանք պետք է անեն, այդ մի հոգին ուրիշ տեղ անում է։ Լավ, բայց այդ մի օր էլ այդ մարդիկ ջարդվելու են, հասկանում ես, բալես։ Այսինքն ի վերջո մեզ հիասթափությունները բերում են այն կետին, որ այն անհատները, որոնք կարող են գործ անել, էլ չեն ուզում գործ անել։ Դա, դա, դա։ Երբ որ անում ես ինչ-որ բան, լավ, դասերակեցիր 6 հատ լավ ռեժիսոր։ Այդ երեխեքը պատրաստ են արդեն, պատրաստ են կինո նկարել, պատրաստ են կինո նկարել, որի համար դու երբեք չես ամաչել։ Բայց հա գնում են 1, 2, 3 ու այդ երեխեքը չգիտեն ինչ անեն։ Գմ, գմ, գմ։ Ու մնում է մեկը, այդ մեկը էլ մի կերպ աղաչանք պաղատանքով մեկից գումար վերցնում նկարում այն ֆիլմը, որի համար չի կարողանում, իր երևակայությունը մեծ է, բայց երբ որ փողը քիչ է, քո երևակայությունը լայսենս փոքրանում է, բալես։ Իսկ այդ ասպարեզը ինքը տարողությամբ շատ փող տանող է, բայց նաև շատ մեծ փող բերող է։ Դուք թատրոնից եկաք նաև հեռուստատեսություն ընդունել։ Կինո եմ եկել, հեռուստատեսությունը իմ տեղը չի։ Ես միշտ հեռուստատեսությունում, երբ որ իմ մոտ այնպեսի տպավորություն, ես միշտ ուրիշի տեղում եմ։ Ես շատ չեմ սիրում հեռուստատեսություն, առավելևս հաղորդավար եւ այլն եւ այլն։ Ես կան ավելի լավերը, որոնք պետք է մանգալ գտնել ու բերել իրանց տեղում դնել։ Ձեզ ֆինանսը բերեց հեռուստատեսություն։ Ֆինանսը գիտես մարդուն ինչ էր կարող անի։ Արդյոք հենց այստեղ է ձեր հիասթափությունը, որ դուք մասնագիտական առումով սկսեցիք անել բաներ, որոնց հետ գուցե նաև համաձայն չեք։ Իհարկե, նաև դա հիասթափության աղբյուրներից մեկն է։ Եթե քո մասնագիտությամբ չես կարողանում տուն պահել ու ստիպված գնում ես ուրիշ կողմ, դա իհարկե մի քիչ։ Իսկ երբ դուք հեռուստատեսությունում, օրինակ սիտքոմերում, սերիալներում դերասանական գործունեություն եք ծավալում, դա նորից ընկետն է, որը ձեզանից հեռու է։ Չէ։ Այդ ընկետն է, որ այդ տարածությունն է, չեմ ուզում տամեն մարդուն, ով որ այդ մասնագիտությունից բան չի հասկանում։ Որտե մեկ-մեկ սերիալներ են բերում փարքաս օրինակներ ունենք կաշկակշողներին ու խաղում են այնպիսի մարդկանց կողքին, որոնք տարիներ շարունակ տանջվել են, որ այդ կետի վրա հաստա։ Դրա համար ես մեր հասկացա, որ եթե սա իմ տեղն է, ես ինչի՞ տամ մի հատ ինչ-որ կաշկակշողի, որը կպտի գա ավելի մխտրի տեղ ու թողի գնա։ Հիմա ես դա չեմ ասում, որ ինձ արդարացնեմ, որ դա զզվել է, ու ես ուզում եմ դիմել այդ մարդկանց, ովքեր ունեն այդ հնարավորությունը, խնդրում եմ այդ մարդկանց էլ մի բերեք, այդ մարդկանց կողքը դրեք։ Գիտեմ, երբ որ այդ մարդկանց եք բերում, ձեզ շատ փող ամնում, նորմալ է, բայց մի արեք, մի քիչ։ Իսկ երբ նայում եք ձեր խաղը այդ սերիալներում, ես ինքս ինձ զզվում եմ, փակեմ այդ թեման, բալա։ Լուրջ եմ ասում։ Դա ինձ ցավոտ կողմն է, որ ես մասին չեմ, որովհետև ես լավ կինո եմ ուզում, լավ թատրոն եմ ուզում, լավ սիտկոմ եմ ուզում, լավ սերիալ եմ ուզում։ Այսօր լիքը սերիալներ կա, որ նկարում են, ասում ես, խի արա, ոնց իրանք կարողանան մենք չէ։
Բայց կան, չէ՞, նաև այդ ամենի կողքին կան նաև աշխատանքներ, որոնցից նայում եք ու ոգևորված եք ձեր այդ աշխատանքով։ Ուզում եմ այդ աշխատանքով եզրափակենք, չեմ ուզում բացատրել։ Իհարկե փակենք այդ եզրափակ։ Ու փարկասու, եթե կան, թող մյուսները հասկանան, որ այս մակարդակի վրա պետք է անեն։ Ձեր անցած աշխատանքային ճանապարհի ընթացքում որն է այն պրոյեկտը եղել, թեկուզ թատերական ներկայացումը եղել, որը ձեզ համար լավագույններից մեկն է եղել, կամ կարող եք մի քանիսը թվել, այսինքն այդտեղ դուք որպես ուլիտիտիջիկ հրեշը լուսնի վրա միակ ուլպանա եղել, ժանգոտ բանալինա եղել, որը շատ քիչ գնաց։ Ես հուսով եմ, որ ձեր առաջիկա տարների աշխատանքները այնպիսին կլինեն, որ դուք մասնագիտության մեջ էլ շատ ավելի երջանիկ կլինեք։ Աստված, Աստված այդ օրվան արժանի լինենք ու Աստված այդ օրը շուտ կա։ Եթե մշակույթում այդ օրը շուտ եկավ, լիքը ասպարեզներում լիքը բան կփոխվի։ Ես երկու բան եմ ուզում՝ կրթություն, մշակույթ, բժշկություն ու բանակը։ Պարոն Հարությունյան, մեր հաղորդման գործընկեր Պրոմետ Էսթետիկ Բժշկության Կենտրոնի կողմից ձեզ ուզում եմ նվեր քարտ տալ, այստեղ էսթետիկ միջամտությունների լայն տեսականի կա, խնամքի միջոցներ կան նաև հենց տղամարդկանց համար, այնպես որ կարող եք օգտվել նվեր քարտից։ Շնորհակալություն, ինչի՞ չէ, ես էլ ինչ որ բան կուզենամ փոխել վրաս։ Չէ, ինչ որ Աստված տվել է։ Իրականում Պրոմետը ներկայացնում է ոչ միայն էսթետիկ միջամտություններ, այլև օրինակ ազատհապության խնդիրներից սկսած, խնամքի միջոցներով վերջացրած, յուրաքանչյուր խնդրով կարող եք դիմել իրենց։ Շնորհակալություն, անպայման կաշխատեմ օգտվել, այսօր գնամ տուն մտածեմ ինչս եմ ուզում, մազերը սկսել են թափվել, կարող է հանդիպենք։Լավրումի գործընկերն է Պրոմետ Էսթետիկ Բժշկության Կենտրոնը, որն առաջարկում է ոչ միայն էսթետիկ միջամտությունների լայն տեսականի, այլև խնամքի միջոցներ։ Ժամանակակից մեծագույն խնդիրներից մեկը մազաթափությունն է, որը հանդիպում է ոչ միայն տղամարդկանց, այլև կանանց շրջանում, և իրենից կարող է ներկայացնել բավականին լուրջ խնդիր։ Խնդիրը ճիշտ ախտորոշելու և լիարժեք լուծելու համար Պրոմետն առաջարկում է տրիխոսկոպիա համակարգչային օպտիկական հետազոտությունը, որը այս պահին ակցիայի շրջանակում իրականացնում են բացարձակ անվճար։ Այնպես որ եթե ունեք մազաթափության խնդիր, միշտ ապեք մտածել, որ այն սեզոնային բնույթ է կրում, դիմեք Պրոմետ նշված հեռախոսահամարով, անցեք անվճար հետազոտությունը, ստացեք ախտորոշումը և արդեն հասկացեք իրականում ունեք խնդիր թե ոչ։ Շնորհակալ եմ շատ։ Ձեզ շնորհակալ, շնորհակալություն։ Հույս ունենք ամեն ինչ միս հանդիպման ահագին բան փոխված կլինի։ Ես հույս ունեմ, որ մեր հաջորդ հանդիպմանը ձեր կյանքում շատ ավելի դրական էտապ կլինի։ Եկեք իմ կյանքում ցավոք չէ, թող մեր երկրի կյանքում լիքը բան փոխված լինի։ Ու մենք արդեն հաջորդ հանդիպմանը մեր խոսալու մեջ այդ փոխվելու կապակցությամբ ինչ-որ նոր հպարտություն առաջ կա մեր ներս։ Շնորհակալություն, ստացիոն, միշտ հանդիպում։ Դուք էլ լավ եղեք, կներեք այսօրվա իմ էմոցիաների համար։ Ուղղակի ձեզ սիրում եմ դրա համար թեթև անկեղծացը։ Սնովում գոդը։ Դե ինչ, հետևեք Լայվ Ռումին, միացեք YouTube-ի իմ ալիքին, որպեսզի բաց չթողնեք մեր թողարկումները։